Բարի լույս, այսօր մայիսի 5-ն է։ Այսօր ներծնվել դանիացի գրող եւ փիլիսոփա Սյորեն Կիրկեգորը, գերմանացի փիլիսոփատ ու տեսագետ մարքսիզմի հիմնադիր Կարլ Մարքսը, գրականության Նոբելյան մրցանակի դափնեկիր Հենրիկ Սինկևիչը եւ երգչուհի Ադելը։ Բացի այդ, ինչպես պարզվում է, այսօր մանկաբարձի համաշխարհային օրն է։ Ծա համեմատաբար նոր տոն է, այն նշվում է 1991-ից եւ սահմանվել է մանկաբարձների համաշխարհային կոնֆեդերացիայի կողմից։ Անցած տարիների ընթացքում այն տարածվել է արդեն մոտ 50 երկրում։ Անցյալ տարի օրինակ այն նշվել է Իրանում եւ Նոր Զելանդիայում։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր մանկաբարձներին նրանց ստրեսային եւ պատասխանատու աշխատանքի համար, որը նաեւ կարծում եմ ամենաշնորհակալ զբաղմունքներից է։ Այսօր ժամը 15-ին Հայ Գիրք գրախանութում գրական երիտասարդական ակումբը կազմակերպում է հանդիպում քննարկում գրականագետ արձակագիր Հրաչյա Սարիբեկյանի հետ։ Հանդիպման ընթացքում կքննարկվեն գրողի «Կարուսել» հավերժական շարժիչը, «Այնտեղ աչքերդ երբ բացես» բաց մնացած Շիրիմ Կայենի արդարացումը, «Հոգեհանգստի ձյունը» և «Ապորիա» ստեղծագործությունները։ Հանդիպման ընթացքում կքննարկվեն նաև այս ժամանակակից գրականությանը վերաբերող այլ հարցեր։ Այս տարի 90-ամյակն է նշում Հայաստանի ամենահարչակված կոլեկտիվներից մեկը՝ Կոմիտասի անվան ազգային Լարային Քարյակը։ Այսօր կրկին ժամը 15-ին Կոմիտասի թանգարանում Քարյակը հանդես կգա տոնական համերգով, որի ընթացքում կհնչեն հայ-ռուս արևմտաեվրոպացի կոմպոզիտորների ստեղծագործություններից։ Դաշնամուրային սոլոն կկատարի Տակահիրո Ակիբան Ճապոնիայից։ Իսկ երեկոյան Սարգիս Մուրադյան պատկերասրահում նոր ցուցադրություն կբացվի՝ նվիրված Կոմիտաս վարդապետին։ Ցուցահանդեսը ներառել է 20-րդ դարի հայ գեղանկարիչների աշխատանքներ, ինչպես գրաֆիկա, այնպես էլ գեղանկար, որտեղ անդրադարձ է կատարվում ցեղասպանության թեմային եւ մասնավորապես Կոմիտասի կերպարին։ Մասնակցում են Սարգիս Մուրադյանի, Սուրեն Սաֆարյանի, Տիգրան Թոքմաջյանի, Հակոբ Հակոբյանի, Զարուհի Մուրադյանի եւ շատ ուրիշների աշխատանքներ։ Ցուցահանդեսի մասին պատմող ռեպորտաժը կարող եք տեսնել Վաղը Սիվիլնետի կայքում, այժմ առաջարկում ենք ցանոթանալ եղանակի տեսությանը եւ բոլորին հաճելի աշխատանքային օր մաղթում։ Տեսնում եք։